15 տարի մոտավոր ապրելեմ Երևանում, սկզբում ուսանողություն, հետո անցա աշխատանքի, ընտանիք կազմեցի։ 2012 թվականին Երևանում թողեցի աշխատանքը, տունը, հա, ուղակի բանալիով փակեցինք ու հետ եկանք Արցախար։ Ինչոր ժամանակ գալիս է, որ զգում ես, որ կա ավելի առաջնահերթ բաներ, որը որ չես ձեռք բերի, հետո ժամանակ անցնում է ու բաներ կա, որ ոնց որ թե բաց ես թողում, կորցնում ես, դրանցից մեկը ծնողների հետ ապրելը։ Երկու գլուխ խոշոր եղջերավոր կենթաններ ունեինք, հավեր ունեինք, ինչ որ մինիմալ տնտեսություն կար, կովերը ավելացրեցինք, դարձրեցինք 6-7 հատ ու տենց սկսեցինք կամած-կամած որոշակի մինիմալ պայմաններ ստեղծեցինք բաներ արտադրելու համար։ Նախկինում այստեղ մեր կարտոֆիլի ու խնձորի պահեստներ, հետո կարգի բերվեց ու սկսեցինք պանիրներ այստեղ հասունացնել, ինքը քանի որ գետնիտակա ջերմաստիճանը և խոնավությունը ապահովելը շատ ավելի հեշտ է, քան վերգետնյա մառաններում։ Հայաստանում չկար կոնյակով հասունացրած պանիրներ, մեր ամենաառաջի ուղեցույցը եղել է, որ մեր մթերքը պետք է լինի էկոլոգիապես մաքուր ու առանց քիմիական հավելումների։ Մեր պանրի ամբողջ տեսականին միտքը և հեղինակային իրավունքը կարելի ասել պատկանում է մեզ, որովհետև տեխնոլոգիաներն էլ ենք մենք մշակել։ Այստեղ ունենք բաց հասունացվող կաչոտայի տիպի պանիրներ, իրանք տարբերվում են կոնյակովից և հոտով և համով։ Ամենատարեցը պարմեզաններն են, թե արդեն 2 տարեկան է, ասպես երկար հասունանում են, իրանք շատ ամուր են, շրվող պանիրներ են։ Սրանք ուրեմն գինիովներն են, դառը արենիի մեջ են հասունանում, այստեղ մեր ամենավերջին տեսակն է, խաղողի տերևով ու կոնյակի մեջ թրջված խաղողի տերևներով է պատված պանիրը։ Մեր հյուրերից ներկայացնում եմ, երկար բարակ բացատրեցի վերջում սենց է դոլմա, սենց անունը կպավ դոլմա պանիրները։ Արդեն 6 ամիս է այս պանիրներին ես մշակում եմ ու վերջում արդեն գիտեմ, որ սկսում եմ փաթեթավորել, արդեն գիտեմ որն եմ արել, որն եմ մնացել, որովհետև կարելի ասել դեմքով ճանաչում եմ համարյա բոլորին։ Սրանք արդեն պատվիրված են, ամեն շաբաթ առաքում ենք անում Երևան, հիմնականում ռեստորաններն են մեր հաճախորդները։ Աշխատում եմ, որ նայողները տեսնեն, որ կարելի է զրոյից ինչ-որ բան անել առանց ֆինանսների, առանց աջակցության, ուղղակի թող սկսեն անեն ու ինչ-որ մի բանի կհասնեն պարտադիր։ Այսօր հորած պանիր ենք պատրաստում, յուղոտ պանիր ենք մանրացնում ու ինքը վերջում ստացվում է ավելի շատ կրեմի նման փափուկ քսվող պանիր։ Ավարտեցի Համալսարանի կենսաքիմիան, հետո որպես ֆլորիստ մասնագիտացա, ընդհանրապես չէի պատկերացնի, որ իմ ստացած կրթությունը ինձ պետք կգա պանրի հետ գործում։ Անընդհատ իմպրովիզներ ենք անում, որովհետև չենք սիրում նույնատիպ, միշտ նույն գործով զբաղվել։ Պանիրը շուր ենք տալիս մոխի մեջ, մոխիրը խոնավակլանիչ լավ հատկություն ունի։ Ցանկացած գործում, հա, լավագույն արդյունքի հասնելու համար պետք է շատ բծախնդիր մոտենալ։ Կարելի ասել, որ հաջողությունից անհաջողություն մի քայլ է, ջերմաստիճանի մի փոքր տատանումը, խոնավության փոփոխությունը, այդ դրանք բոլորը ազդում են ու կարող ես փչացնել արտադրանքը, դու կարող ես նորը ստանալ պատահաբար։ Մեր արտադրական պոտենցիալը թեկուզ շատ մեծ չի, բայց ամեն դեպքում ինքը ամբողջովին իրացված չի։ Այսօրվա դրությամբ մոտ 2 տոննայի կարգի տեսակավոր պանիրներ ենք արտադրում տարեկան, սակայն ի վիճակի ենք արտադրելու մոտավոր դրանից մի 4-5 անգամ ավելին։
բանրի արտադրությունը կամ առհասարակ որևէ բան որ արվում է գյուղում քաղաքաբնակների համար, այդ թվում զբոսաշրջիկների համար ինքը առանձնակի հետաքրքրություն է ներկայացնում։ Հատուկ տուրիստների ընդունելու համար ոչինչ չկար նախատեսված։ Անցյալ տարի տաղավար արդեն պատրաստեցինք, որտեղ մինչև 40 հոգանոց խումբ միաժամանակ հնարավոր է տեղավորել։ Հիմա որ տեսնեք, ինքը կոնսերվացված վիճակում է։ Ընտանեկան բիզնեսը կայացավ հենց ընտանիքի համախմբման ու ջանքերի միատեղման արդյունքում։ Հենց մեր անվանման մեջ այդ սկզբունքն ու գաղափարը կա, ինքը փոխանցում է Կոշվա Միքայելյանների ընտանեկան ֆերմա։ Ոչ առանց Արմանի կլինի, ոչ առանց ինձ, ոչ առանց պապիկի, որովհետև ամեն մեկս մեր հերթին, ով ինչը որ լավ գիտի, դա էլ ներկայացնում է, որ եթե մեր տուն մարդ է մտնում, պետք է լավագույն հետանք իրան ու պետք է էլի ուզենա մեր տուն գա։ Հիսունեմ հետը դուք էլ կգաք։ Սիրով։